պետական ազգային մտածելակերպ ունեցող մարդիկ, ովքեր իրենց գործունեության հիմքում հենց այդ ուղենիշներն են ունենում, այն իրավիճակը, որով մենք ենք այսօր հայտնվել, այս չավարտվող ճգնաժամը, հենց առաջին հերթին պատճառն է այնվանի, որ 2018 թվականից հետո պետական կառավարման համակարգ ներմուծվեցին մարդիկ, որոնք չունեին այն առաքինությունները, որոնք չունեին այն մոտեցումները, որոնք օրինակ խարսված էր Անդրանիկ Մարկանի նման մարդկանց հոգում, սրտում և գլխում, և անկախ այն հանգամանքից, թե Հայաստանը ինչ ճանապարհ ունի, որ ուղղությամբ գնա, Հայաստանը չունի այլ ընդրանք կանոնելու գործիչներ, որոնք իրենց մեջ կրում են ազգայինը, որոնք իրենց մեջ կրում են պետականը, և որոնց համար ազգային գաղափարախոսություն, առհասարակ պետությունը, դա առաջնային առաջնություն։ Ժամանակը հատվածներ, երբ որ պետություն պետական համակարգում յուրաքանչյուրը գիտեր, թե ինչով պետք է զբաղվի, յուրաքանչյուրն էր օրենքով սահմանված իր առաքելությունը և դրանով զբաղվում է։ Դա էր պատճառը, որ վերջին, երբ որ խոսում ենք մինչև 2018 թվականի ժամանակը հատվածի համար, իրողությունները բավականին տարբեր են։ Շատ դեպքերում դրանք իրենց համապատելի չեն, որտեղ հիմքային առումով որևէ բան չունեն։ 2000-ականները և Անդրանիկ Մարտյանը բավական երկար ժամանակ Հայաստանի վարչապետի պաշտոնն էր զբաղեցնում, Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարարն էր, Ռոբերտ Քոչյանը նախագահն էր, դա մեր զինված ուժերի ամրապնդման կայացման կարևոր փուլերից մեկն է եղել, որովհետև 90-ականներին պատերազմի ժամանակահատվածում ստեղծված բանակը կայացման մեր ժամանակների համար բավականին կարճ շրջափուլ անցավ, որտեղ կան երկրներ, որոնք տասնամյակներով չեն կարողանում բանակ ստեղծել, բանակ կազմավորել, կայացնել այն որպես ինստիտուտ, բայց Հայաստանում տարբեր օղակներում կային գործիչներ, որոնք և պատերազմի օրերին, և պատերազմից հետո յուրաքանչյուրը իր ոլորտում դրեց առավելագույնը, որպեսզի բանակը կայանա, պետական ինստիտուտները կայանան և առհասարակ պետական մեքենան իրական ռեսերի վրա դրվի։ Շնորհակալություն։